քննել քո փոսակցությունը։ Հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը գնա Բաքու ընդունելով հրավերը, քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չի քննարկել։ Արտգործնախարարությունը նույնպես առայժմ լուր է Ադրբեջանում կոպ 29-ին Միրզոյանի հնարավոր մասնակցության մասին։ Ընդդիմությունն առհասարակ դեմ է Հայաստանի որևէ ներկայացուցչի մասնակցությանը։ Բայց պետք է ատամ ցույց տա, պետք է ցույց տա, որ Հայաստանը Ադրբեջանի հետ խնդիր ունի, այլ ոչ թե հլու հնազանդ գնալ ադրբեջանական միջոցառմանը։ Հավասարակշռված խաղաղության համաձայնագիրն է Մոսկվան համարում Երևան-Բաքու հնարավոր խաղաղության հիմքը։ Տասնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն այսօր հիշեցրել է, որ Ռուսաստանը պատրաստ է լինել բանակցային հարթակ Հայաստան-Ադրբեջան երկխոսության համար։ Մեր երկու դաշնակիցների միջև հավասարակշռված համաձայնագրի կնքումը դիտարկում ենք որպես խաղաղության ճարտարապետության հիմք։ Խաղաղության ճարտարապետության առաջին կոթողին՝ Տավուշում հայ-ադրբեջանական սահմանին կառուցված պատին նայելիս 84-ամյա Կիրյան Սիկինը Արցախյան պատերազմում 3-որդիների կորստին որևէ մխիթարանք չի գտնում։ Ես իմ տանը ծովս եմ տալիս։ Իմ փայը դուել եմ պատել։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Հայլուրն է։ Եվ այսպես 3 օր է Հայաստանը ոչ մերժել է, ոչ ընդունել Բաքվում նոյեմբերին կոպ 29-ը բնապահպանական գագաթնաժողովի մասնակցելու Ադրբեջանի հրավերը։ Մեր դիվանագիտական գերատեսչությունը խոստացել է անդրադարձ ունենալու դեպքում տեղեկացնել։ Հստակ չէ, թե համաձայնության դեպքում ով պետք է ներկայացնի Հայաստանը Բաքվում։ Իշխող քաղաքական ուժը չի քննարկել Նիկոլ Փաշինյանի Բաքու գնալու հարցը։ Այդ մասին Հայլուրի հետ հեռախոսազրույցում ասել է խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Խորհրդանական ընդդիմությունը կարծում է, Հայաստան անգամ չպետք է քննարկի այդ գագաթնաժողովի մասնակցել թե չմասնակցել, քանի որ ընդդիմադիր պատգամավոր Արթուր Խաչատրյանի կարծիքով Ալիևը Փաշինյանին Բաքու է կանչում հաշվետվություն պահանջելու համար։ Քաղաքացիական պայմանագրում չեն քննարկել նոյեմբերին Բաքվում կայանալիք ՄԱԿ-ի կլիմայական գագաթնաժողովին Հայաստանի ներկայացուցչի մասնակցության հարցը, չնայած որոշ ԿՊԱ-ականներ հրապարակային հայտարարություններում չեն թաքցնում, ճիշտ են համարում Բաքու մեկնելը։ 4 օր առաջ էր Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը հայտարարել, թե Ադրբեջանը Հայաստանի արտգործնախարարություն է ուղարկել մասնակցության հրավերը։ Մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտնել էր, որ առայժմ մտադիր չեն արձագանքել այդ հայտարարությանը։ Ճիշտ է, միանշանակ չգնալն է, բայց ես չգնամ ոնց կառավարությունը երբևէ ճիշտ բան արել է, թե չէ։ Ճիշտ է, նաև Էրդողանի երթմնակալությանը չգնալն է, կամ եթե գնացել ես եւ տեսնում ես, որ քեզ նստացել են Ալիևի հետևից, որ Ալիևի ծոծորակը տեսնես, ճիշտ է վերկենալ եւ դուրս գալն է։ Մինչ պաշտոնական Երևանը լռում է, միջազգային քրեական դատարանի առաջին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն է հորդորում հայ ժողովրդին բոյկոտել Բաքվում նախատեսված գագաթնաժողովը մեդիարշավ նախաձեռնելով։ Բայց պետք է ատամ ցույց տա, պետք է ցույց տա, որ Հայաստանը Ադրբեջանի հետ խնդիր ունի, այլ ոչ թե հլու հնազանդ գնալ ադրբեջանական միջոցառմանը, որտեղ էլի կնստացնեն անկյունն ինչ-որ մի։ Ալիևը Հայաստանի ներկայացուցչին Բաքու է կանչում հաշվետվություն պահանջելու, վստահ է Հայաստան խմբակցության պատգամավորը։ Պատահական չէ, որ հրավերի մասին հայտարարությունից ժամեր անց Ադրբեջանի նախագահը հստակեցրել է իր պահանջների թարմացված ցուցակը։ Հայաստանի սահմանադրությունը պետք է փոխվի, ադրբեջանցիները վերադառնան այսպես կոչված արևմտյան Ադրբեջան, պետք է լուծարվի ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Ադրբեջանը շարունակում է պահանջներ ներկայացնել, Փաշինյանը այդ պահանջները կատարելու խոստումներ է տալիս, հավանաբար կանչել են Բաքու, որպեսզի ասեն՝ լավ այդ խոստումները երբես կատարելու։ Մյուս պահանջն իհարկե այսպես կոչված Զանգեզուրի միջանցքն է, որի մասին էլի իդե Փաշինյանը սկզբունքային համաձայնությունը տվել է, հիշում եք, դեռ տարի ու կես առաջ էր ասում, դե մի 47 կիլոմետր է ինչ ֆիտոսանիտարական սերտիֆիկատներից տվում եւ այլն։ Կարծում եմ կանչելու են Բաքու եւ պահանջեն, որպեսզի խոստումները կատարի։ Խաղաղության պայմանագիր Հայաստանի հետ կնքելու մտադրություն Ալիևը չունի, ասում է Խաչատրյանը։ Լոնդոնյան տապալված հանդիպումը դրա վկայություն է համարում ընդդիմադիր պատգամավորը։ Ասեք, որևէ առաջընթաց չկա։ Որևէ առաջընթաց ես չեմ տեսնում, ավելին ասեմ, փոխզիջումների մասին խոսելու հիմք էլ չեմ տեսնում, որովհետև Հայաստանը ինչ ուներ չուներ զիջել է Ադրբեջանի կողմից, որևէ զիջում չի եղել։ Դա համար պետք է ճնշում բանացնել Ադրբեջանի վրա, որպեսզի Ադրբեջանը գոնե ինչ-որ մի զիջման գնա։ Բայց ակնհայտորեն այդպես չէ, եւ բանակցությունների մեջ ճնշում որպես կանոն գալիս է թույլ կողմի վրա։
Միրզոյան Բլինքեն Բայրամով Վաշինգտոնյան վերջին հանդիպումից հետո ԱՄՆ պետքարտուղարության վստահեցումները, թե բանակցություններում առաջընթաց կա, Խաչատրյան ավելի շատ կապում է Միացյալ Նահանգների նախընտրական տրամադրությունների հետ։ Այդ պատճառով է նաև Վաշինգտոնը առաջ քաշում Բաքվի ու Երևանի միջև միջանկյալ որևէ փաստաթղթի ստորագրման առաջարկը։ Շատ է շտապում, որ ստանա հայ-ադրբեջանական հակամարտությունը կարգավորողի դափնե պսակն ու բարձրացնի հեղինակությունը։ Ընդդիմություններից առաջ ցույց տան, որ տեսեք, կարողացան կարգավորել 35 տարվա արնահոծորող հակամարտությունը։ Խաղաղության պայմանագիրը սկզբունքային ասած կնքվում է, երբ բոլոր հարցերը լուծված են։ Եթե հարցերը լուծված չեն, ինչ թուղթ էլ ստորագրես, այդ թուղթը շատ-շատ հեշտ կոտնահարվի։ Ի դեպ, ԱԳՆ-ում խաղաղության պայմանագրի դրույթներին ծանոթանալու նոր պահանջ է կառավարությանը ներկայացրել Հայաստան խմբակցությունը։ Նախորդ տարի մի քանի անգամ ընդդիմադիրները ծանոթացել էին բանակցային գործընթացին, այս տարի մարտին նրանց արգելել էին փաստաթղթերին մոտենալ։ Ընդդիմադիրները վստահ են, արգելքը դարձյալ Բաքվից էր թելադրված եղել։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան և Սմբատ Ասլիկյան, Հայլուր։ Հավասարակշռված համաձայնագիր է պատկերացնում Մոսկվան, Երևանի ու Բաքվի միջև։ Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Սախարովան այսօր նորից Մոսկվայի անունից առաջարկել է հայ-ադրբեջանական բանակցությունների հարթակ տրամադրել։ Բազմիցս ընդգծել ենք, որ պատրաստ ենք մեր հարթակը տրամադրել կողմերին նախընտրելի երկկողմ ձևաչափով բանակցությունների համար։ Միաժամանակ ողջունում ենք ղազախ գործընկերների ջանքերը, որոնք ընթացիկ տարվա մայիսի 10-11-ին Ալմաթիում ձեռնարկեցին և կազմակերպեցին Ադրբեջանի ու Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունների ղեկավարների արդյունավետ հանդիպումը։ Մեր երկու դաշնակիցների միջև հավասարակշռված համաձայնագրի կնքումը դիտարկում ենք որպես խաղաղության, ճարտարապետության հիմք, անվտանգության, կայուն սոցիալ-տնտեսական զարգացման հեռանկարով։ Մենք հույս ունենք, որ շուտով մնացած անհամաձայնություններն էլ կհարթվեն, ու հայ-ադրբեջանական երկկողմ հարաբերությունների կարգավորումը արդյունավետ առաջընթաց կունենա բարձր մակարդակով եռակողմ պայմանավորվածություններին համահունչ։ Հարավային Կովկասի ճակատագիրն ու ապագան պետք է կառուցեն բացառապես տարածաշրջանի երկրները և հարևան գործընկերները, և ոչ ոք դրսից հաստատ խաղաղություն ու բարգավաճում չի բերի մեր ընդհանուր տուն։ Մարիա Զախարովայի ադրբեջանցի գործընկերը արձագանքել է նրան։ Մեջբերեմ, Ադրբեջանը միշտ պատրաստ է եղել բանակցել Ռուսաստանում և այլ հարթակներում, ռուսական տասին հայտել է Ադրբեջանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Այխան Հաջիզադեն։ Ինչ է բերել հայ-ադրբեջանական սահմանին կառուցված անվտանգության պատը Կիրանց, խաղաղություն թե անհանգստություն։ Կիրանցի 84-ամյա կինը, որ Արցախյան առաջին պատերազմում 3 որդիների կորստի ցավը փարատել է մտքելով, որ նրանք իրենց հողն են պահել, այսօր այլևս մխիթարություն չի գտնում։ Այդ հողի վրա թշնամին իր դրոշն է դրել։ Գանե Մովսիսյանի և Լուսիկ Դավթյանի զրույցը։ Դեստրամերը ապրի մեկ էլ շունչի, թուրքերի հետ էլ ապրի։ Քանի ամիս է շունչը չի հերիքում։ Մեր պատմությունը ծամսել ահամորը։ 3 որդիներին էին 90-ականների պատերազմին կորցրել Կիրանցի կինը։ Հիմա կորցնում է նրանց ազատագրած հայրենիքը։ Խերմում գրավեցին, հետազեցին աղջիկ ջան, վերջում զոհվեցին, հիմի խերմում վեկալով թուրքին տուցին, էլ ինչ ասենք մենք։ Արցախյան ազատամարտին են մասնակցել որդիները, պահել Տավուշը։ Մինի 26 տարեկան ալբյուրյուս, մինու 31, մինի 32, մինի 5 երեխա ունեցեն, որից մինը թուրքի կցած, գնդակից, 9 տարեկան, ես թե խաղաներից, ասպրեց, ես հարևան երեխեն հետ 29 տարեկան մինք մեղջ։ Որդիները զոհվել են հանուն հայրենիքի։ Այս բարերն են իրեն մխիթարել տարիներով, երբ երկհարկանի տամպատժգամբից Ադրբեջանի դրոշը չէր երևում, երբ ընդամենը մի պատ չէր իր ու որդիներին սպանած թշնամու միջև։ Իվան հողը տվարեն, թերթուն է, տուն էլ կտանեն իր եմ չմա։ Ես իմ տանեց ոստես եմ պարը, իմ պայը տվել եմ պրծել։ Ինչ երաշխիք ունենա, որ մի օր էլ հիմքերից խարխլված իր տնից չի հանի Ալիևը։ Իր տանը տղամարդ չի մնացել։ Ասելա Սևան լղանա դեմ կարողա լղանա ինչ կողմ։
եթե այդքան հունարնի, որ գեղը վերակալկես արել, մեր գեղն է, մեր հիմքն է, սա տապանակարը ունենք, որ թվի հայինն է, ոնց բիրդան թուրքի սահմանդարակը խչիրանք։ Ծորներին ամիսներով չի տեսել, թորները վախենում են փոքրիկներին գյուղ բերել։ Ծորներ ունեն, ուզում ենք է, վախը մաս, մա կարոչ եմ, բաբոճա կարոչ։ Մեր ընկեր Փաշինյանն ասում է խոսքի միջին տելևիզրով էլ, ընկերություն արեք, բարեկամություն արեք, հարևանություն արեք, ես կարխեջ եմ։ Լսել եք իրանցի տատը, որ ադրբեջանցիներն արդեն լավ էլ տեղավորվել են իրենց անցած հայկական հողերում ու հնձել են իրանցիների ցանացած հատիկը։ Այդքան ամնամուր չեն մեր հայերը։ Ախր մեր հայերը վախկոտ չեն, ուժեղ են, բայց խի էս կամպանն լավ։ Այն լավ լավ տղեկը, եթե հիմի ներկամում է դին, հին ասացվածքը չկա, գլուղ պրծնեն, նա կտեն ես թրուխը ստեղ, սաղմոն էր վերզնում։ Կուզեր 84 տարեկան կինը նորից ապրեր որդիների ազատագրած հայրենիքում, բայց էլ ուշ չի մնացել հավատալու։ Գայանը Մովսիսյան, Հենրիկ Համազասպյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։ Եվ մինչ թողարկման երկրորդ մասին անցնելը եւս մեկ հայտարարություն Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցչից, Հայաստանին 10 միլիոն եվրո ռազմական օգնություն տրամադրելու Եվրամիության հայտարարությունը Զախարովան երկու անգամ է մեկնաբանել, սկզբում թուրքական, ապա ադրբեջանական դրատվամիջոցների խնդրանքով։ Նա ասել է, որ Եվրամիությունը կորցրել է խաղաղության ներուժը եւ որ չկա փաստ, որ եվրոպական օգնությունն ուղղվում է խաղաղության օրակարգին, փոխարենը կամ բազմաթիվ դեպքեր, երբ այդ գումարն օգտագործվել է հակամարտություններ հրահրելու համար։ Ամեն ինչ արվում է հետխորհրդային տարածքը ռազմական դիմակայության գոտու վերածելու համար, ըստ Զախարովայի։ Как может пережить коллективный Запад, что на карте одной конфликтной точкой станет? Դե ինչպես կարող է հանդուրժել հավաքական արևմուտքը, որ քարտեզի վրա մեկ թեժկետ ավելի քիչ լինի, որ մեկ անկայուն տարածաշրջան պակասի, այնտեղ խաղաղություն, անվտանգություն, փոխշահավետ համագործակցություն, հումանիտար կապեր, փոխադարձ հարգանք հաստատվեն։ Զեմնե ուվաժենիա։ И что же получается минус, так сказать, одним проблемным регионам меньше. Եվ ինչ է ստացվում մինուս 1 խնդրահարույց տարածաշրջան, հետևաբար մեկով պակաս տեղ, որտեղ արևմուտքը պղտոր ջրում ձուկ է որսալու։ Ինչպես կարող են դա թույլ տալ։ Поддержку вооружённых сил Армении, безусловно, стоят геополитические расчёты ЕС։ Հայաստանի զինված ուժերին 10 միլիոն եվրո ուղարկելու Եվրամիության ծրագրերի հետևում աշխարհակահաղական հաշվարկներն են, տարածել իր ապակառուցողական ազդեցությունը նաև այդ տարածաշրջանում։ Ուկրաինայի օրինակ ի վրա տեսնում ենք, որ այսպես կոչված խաղաղության եվրոպական հիմնադրամը խաղաղության մասին չէ, պատերազմի մասին է։ Եվրոպեյսկի ֆոնդ միրա, это не про мир, это не про стабильность, это не про безопасность, это про войну. Սիրելի հեռուստադիտողներ, այժմ կարճ այն մասին, թե ինչ ունենք փոխարտման երկրորդ մասում։ Ով է վերադարձել սպիտակ տուն ու շուրթերը շարժելով առանց ձայնի զրուցել լրագրողների հետ, ամերիկացիները կասկածներ ունեն, որ հանրության առաջ հայտնվել է ոչ թե Ջո Բայդենը, այլ նրա նմանակը։ Պարոն նախագահ, ինչպես եք ձեզ զգում։ Ուկրաինայի նախագահը և խաղաղություն է ուզում, և պատերազմ։ Մեր խնդիրն է բոլոր միջոցներով ոչնչացնել ռուսական զորքի նյութատեխնիկական ապահովման բազաները ոչ միայն առաջնագծում, այլև խորքում։ Վրաստան ու Ղազախստանը Հայաստանին են արտահանձնել հետախուզվող երկու մարդկանց, մեկը պետական սահման է ապօրինի հատել, մյուսը խուսափել է պարտադիր զինվորական ծառայությունից։ Եվ ուր է հասել մեր Գերյանի այգու շինարարությունը, դրա սկսվելուց 1.5 տարի անց ոչնչացված է անգամ նախկինում եղածը։ Այստեղ ուղակի կտրած են արմատները եւ տեսնում եք, սա բետոնա լցրած ուղակի, բետոնով ծածկված է։ Վերադարձել սպիտակ տուն ու անձայն շփվել լրագրողների հետ, ամերիկացիները կասկածներ ունեն, որ Ջո Բայդենը չէ հանրության առաջ հայտնված մարդը, այլ նրա նմանակը։ Իսկ առաջադրած նախագահի թեկնածուի Քամալա Հարիսի հաղթելու շանսերին էլ չի անդրադարձել Բայդենը տեսախցիկների առաջ, թեև Ռոյթերզի հարցումներով նա արդեն 2%-ով առաջ է անցել Դոնալդ Թրամփից։ 81-ամյա նախագահ Ջո Բայդենը կյանքի նշանները ցույց տվել։
Նա կորոնավիրուսից ապաքինվելուց եւ ընտրապայքարից հրաժարվելուց հետո հայտնվել է մարդկանց մեջ։ Հերքելով իր մահվան մասին լուրերը։ Նրա անդիմախոսներն էին Երևանից պահանջում, եթե չի մահացել, թող երևա։ Մշտապես սկանդալների ու ինտրիգների կենտրոնում հայտնվող նախագահին Վաշինգտոնի ճանապարհին լրագրողները տվել են իրենց հետաքրքրող ամենակարևոր հարցերը, որոնց Բայդենը ոչ թե բարերով, այլ շարժումներով է պատասխանել։ Պարոն նախագահ, ինչպես եք ձեզ զգում։ Իսկ ընտրապայքարից դուրս գալու իրեն փոխարինող Քամալա Հարիսի ներուժի մասին հարցերին ընդհանրապես չի արձագանքել։ Հարիսը կարող է հաղթել Թրամփին։ Բայց այսքանով լրագրողներից չի ազատվել Բայդենը, երբ Վաշինգտոն է հասել նրան լրագրողների մեկ այլ խումբ է դիմավորել։ Բայդենի անձայն պատասխանները ստիպել են լրատվամիջոցներին ենթադրել, թե այս մարդը նախագահ Ջոն չէ, այլ նրա նմանակը։ Չի հանձնվում Բայդենը, հենց սպիտակ տնից լուսանկար է հրապարակել ու կից գրել, որ իր օվալաձև կաբինետ է վերադարձել։ Հաճելի է վերադառնալ սպիտակ տուն։ Վերադարձա օվալաձև գրասենյակ, հանդիպեցի ազգային անվտանգության իմ թիմի հետ։ Ձեր գլխավոր հրամանատարը լինելը շարունակում է մնալ իմ կյանքի մեծագույն պատիվը։ Բայդենի շուրջ սկանդալների թեժացմանը զուգահեռ թեժանում է Հարիս Թրամփ ընտրապայքարը։ Փորձագետների կարծիքով էքս-նախագահի համար գլխացավանք է լինելու մրցել դեմոկրատների նոր թեկնածուի հետ։ Դրա մասին են վկայում նաև հարցումները։ Ըստ Ռոյթերսի հարցման արդյունքների, այս պահին Քամալան 2%-ով գերազանցում է նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդին։ Հարիսին աջակցում է հարցված ամերիկացի ընտրողների 44%-ը, իսկ Թրամփին 42%-ը։ Ես գիտեմ Դոնալդ Թրամփի տեսակը։ Դրա համար հենց իր քարոզարշավի առաջին օրից Հարիսը չի վարանել ցեղ շպրտել Թրամփի վարկանիշի վրա։ Էքս-նախագահին մի շարք հանցագործությունների համար է մեղադրել, վստահեցրել, երբ Կալիֆոռնիայի գլխավոր դատախազներ անձամբ է քննել այն գործերը, որոնց մեջ խառն է Թրամփի մատը։ Գիշատիչներ, որոնք բռնության են ենթարկել կանանց, խաբեբաներ, որոնք հափշտակել են սպառողների ներդրումները, խարդախներ, որոնք խախտել են կանոնները իրենց շահի համար։ Ուստի լսեք ինձ, ես գիտեմ Դոնալդ Թրամփի տեսակը։ Հարիսը զգուշացրել է ընտրողներին, Թրամփի կողքին են կանգնած միլիարդատերեր և խոշոր կորպորացիաներ, որոնց հետ էլ Թրամփը հույսեր է կապում։ Հասմիկ Սերոփյան, Վահագն Մխիթարյան, Հայլուր։ Ամերիկացի սենատոր Բոբ Մենենդեսը, որ հայտնի է որպես հայամետ քաղաքական գործիչ, երեքշաբթի հրաժարականը ներկայացրել, հայտնում է Ռոյթերսը։ Ես կհրաժարվեմ Միացյալ Նահանգների սենատորին պաշտոնից, որն ուշի մեջ կմտնի 2024 թվականի օգոստոսի 29-ին, ըստ Ռոյթերսի, նշել է Մենենդեսը նամակում։ Ամերիկացի ազդեցիկ սենատոր Բոբ Մենենդեսին ու նրա հայացքի կնոջը դատարանը մեղավոր է ճանաչել կաշառակերության հոդվածով։ Չնայած ես լիովի մտադիր եմ բողոքարկել երկվյալ ատենակալների դատավճիռը մինչև վերջ ներառյալ գերակույն դատարանը, չեմ ուզում, որ սենատը ներգրավի երկարատև գործընթացում, գրել է սենատորը նամակում։ 9 շաբաթ տևած դատական լուսումներից հետո դատարանը վճռել է, որ դեմոկրատական կուսակցությունը ներկայացնող երկարամյա օրենսդիրը մեղավոր է բոլոր 16 հոդվածներով, հազարավոր դոլարի կաշառք ստանալուց մինչև արդարադատության խոչընդոտում, օտար պետության շահերի օգտին գործունեություն։ Մենենդեսը պնդում է, ինքնանմեղ է և գործակալ չէ։ Ուկրաինայի նախագահի խաղաղասիրական թե մարտին նետվելու կոչերին հավատալ Վլադիմիր Զելենսկին, որ օրեր առաջ բանակցելու պատրաստակամության մասին էր խոսել, այսօր զինուժի գլխավոր շտաբի նիստում քննարկել է, թե առաջնագծից այն կողմ կարող են հարվածներ հասցնել։ Մոսկվան հասկացել է, ճիշտ է արել Զելենսկիի խաղաղասիրական տեքստերին չհավատալով։ Մի ձեռքով պատրաստվում է խաղաղության, մյուսով մտադիր է գրոհել Ռուսաստանի խորքը։
Զելենսկին, որ օրեր առաջ խաղաղության բանակցությունների հավանականությունից էր խոսում, զինուժի գլխավոր շտաբի նիստում քննարկման է դրել առաջնագծից այն կողմ հարվածներ հասցնելու հնարավորությունը։ Մեր խնդիրն է բոլոր միջոցներով ոչնչացնել ռուսական զորքի նյութատեխնիկական ապահովման բազաները ոչ միայն առաջնագծում, այլև խորքում, ուր հասանելիություն ունենք։ Այս խնդիրը լուծելու համար առաջին պլանում մեր անօթաչու թռչող սարքերն են։ Ես երախտապարտ եմ բոլոր նրանց, ովքեր օգնում են այս հարցում, նրանց, ովքեր արտադրում են անօթաչու թռչող սարքեր, մատակարարում են դրանք կամ պատրաստում են սարքերի օպերատորներ։ Մոսկվայում չէին էլ հավատացել բանակցային սեղանի շուրջ վերադառնալու Զելենսկիի ցանկության անկեղծությանը։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչն ասել է, դժվար է հավատալ մարդուն, որ նախկինում ստորագրել է Ռուսաստանի հետ բանակցությունները արգելող օրենսդրական ակտ և գետնով է տվել խաղաղության հույսը։ Ոչ ոք նրան չի հավատում, բոլորը հիանալի հասկանում են, նա մարդ է, որ կարող է հրաժարվել ամեն ինչից, չէ որ հրաժարվել է սեփական ժողովրդից։ Զախարովայի կարծիքով բացառված չէ, որ Զելենսկին նորից փորձում է առաջ մղել իր հայտնի խաղաղության բանաձևը, որն անընդունելի է համարում Մոսկվան։ Հնարավոր է նաև, որ հռետորաբանության անսպասելի փոփոխությունը կապ ունենա Միացյալ Նահանգներում սպասվող ընտրությունների հետ։ Смотрите, как он начал тут же. Նայեք, թե ինչպես նա հապշտապ զանգահարեց Թրամփին նրա դեմ մահապորցից հետո, երբ որոշ փորձագետներ հայտարարեցին, թե կարող է Կիևի ռեժիմի էքստրեմիստների մատը խառը լինել պատահածին։ Կիևի սոցիոլոգիայի միջազգային ինստիտուտի հարցումների համաձայն ուկրաինացիների 32%-ը պատրաստ է տարածքային զիջումների խաղաղության դիմաց։ Նախորդ հարցումների համեմատ այս թիվը զգալիորեն աճել է։ 2023 թվականին Ռուսաստանին տարածքներ զիջել պատրաստ էր հարցվածների միայն 19%-ը։ Իսկ խաղաղությունը չի շտապում մոտենալ ռուս-ուկրաինական սահմանին։ Առավոտյան նորից գնդակոծվել է սահմանից 40 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Խարկովը, քաղաքապետը հայտնել է մեկ զոհի մասին։ Լարա Արաքելյան, Հայլուր։ Կատմանդույում ինքնաթիռը ընկելոց բարձրանալուց վարկյաններ անց հենց օդակայանում ընկնելուց հետո ինքնաթիռը այրվել է։ Ինքնաթիռում եղած 19 մարդկանցից 18-ը զոհվել են, ողջ է մնացել միայն անձնակազմի 37-ամյա հրամանատարը։ Saudia Airlines ավիաընկերությունը հաստատել է, որ մահացած 18 ուղևորները իրենց աշխատակիցներն են եղել։ Ինքնաթիռը Կատմանդուից Նեպալի երկրորդ խոշոր քաղաք փոխխարա տեխնիկական անձնակազմ էր տեղափոխում մեկ այլ ինքնաթիռի վերանորոգման համար։ Վթարի պատճառը դեռ հայտնի չէ։ Օթակայանը չվերթներ չի ընդունում։ Եվ վերադառնալով տեղական դրահոսին, Ղազախստանը բավարարել է Հայաստանի գլխավոր դատախազության միջնորդությունը ու արտահանձնել է պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու համար հետախուզվող ՀՉ-ին, հայտնում է Հայաստանի գլխավոր դատախազությունը, նրան Երևան են տեղափոխել։ Վրաստանը նույնպես բավարարել է Երևանի միջնորդությունը եւ հետախուզվող ՊՍ-ին հանձնել Հայաստանին, նա մեղադրվում է Հայաստանի պետական սահմանն ապօրինի հատելու համար, նրան նույնպես Երևան են տեղափոխել։ Տրանսպորտից շատ օգտվողների համար ուղևարձը էժան կլինի, քիչ օգտվողների համար թանկ։ Այս մասին այսօր ասուլիսի ժամանակ հայտարարել է Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը։ Հունվարի 1-ից Երևանը կանցնի նոր տոմսային համակարգի։ Ավինյանն ասել է, որ մինչև դա հնարավորություն է լինելու տերմինալների միջոցով տոմսեր գնելու։ Շուտով ըստ Երևանի քաղաքապետի տոմսը հնարավոր կլինի ձեռք բերել նաև բանկային քարտի միջոցով, գործելու են նաև տոմսային քարտեր։ Տրագրողները Ավինյանին ասել են, որ չնայած տերմինալներից այս պահին քիչ մարդ է օգտվում, դրանք նորմալ չեն աշխատում։ Ինչ է անելու քաղաքապետարանը, երբ հունվարի 1-ից հազարավոր քաղաքացիներ օգտվեն այդ տերմինալներից։ Ավինյանը պատասխանել է, թե մինչև հունվարի 1-ն իրենք երկար ժամանակ ունեն բոլոր թերությունները վերացնելու համար։ Շատ կարևոր է, որ այդ խնդիրները հիմա են լինում առաջին հերթին, այսինքն այդ խնդիրները, որոնք որ նույնիսկ այդ փոքր քանակով օգտվողների դեպքում լինում են, դա որոշակի բարելավման ժամանակ ամես տալի, այսինքն մենք դեռևս մինչև հունվարի 1-ը շատ տենց տևական ժամանակ ունենք, որտեղ որ Telcel ընկերությունը բոլոր խնդիրները կարող է վերացնել, եւ այդ ժամանակը նաեւ հենց այս խնդիրների վերացման համար է արված։
Եվ վերջում, ուր է հասել Երևանի Մերգելյան այգու շինարարությունը, որ սկսվել էր դեռ 1.5 տարի առաջ։ Հայլուրի տեսախցիկ այսօր ֆիքսել է, որ այգում ավերվել է անգամայն, ինչ մնացել էր նախկին այգուց։ Բնապահպանները հաշվում են, որ ծառերի արմատներն են կտրել, վրան բետոն լցրել։ Երևանի քաղաքապետի կնիքը կամ գոնե ստորագրությունն են փնտրում այն նախագծի վրա, որով կառուցապատում են Մերգելյանի պուրակը։ Չկա։ Չկա ստորագրությունը։ Մերգելյանի այգին վերադարձնում ենք բնակիչներին։ Երևանի քաղաքապետարանի այս հայտարարությունից 1.5 տարի անց Մերգելյանում այգի չկա։ Մեն արհամատ ավելի անտանելի, քան երբևէ եղել է։ Կան ինչ-որ բետոնե շինություններ, լիքը շինախտ, ամպ դարձող փոշի ու շունչը փչող ծառեր։ Եզրաքարը շարված ծառերի արմատավզիկների վրա։ Երևանի ավականի Քրիստինա Վարդանյանն այսօր էլ է ահազանգել։ Մերգելյան այգում շարունակում են միայն ոչնչացնել, շուտով կանաչը իսպար կվերանա։ Հեռավորությունը բնի եւ ծառի ստանդարտը պահանջում առնվազն 2 մետր։ Այստեղ ուղակի կտրած են արմատները եւ տեսնում եք, սա բետոնա լցրած ուղակի, բետոնով ծածկված է։ Վարդանյանը, որ Երևանի կանաչապատման հոակի փոխտնօրենն է եղել, շրջայցից հետո հայտարարել է. Երևանը չունի բնապահպանության վարչության պետ, կանաչապատման հոակ, գլխավոր դենդրոլոգ։ Հրավիրել եմ այստեղ տեխնազորը։ Պաշտոնյաները կանչերն անարձագանք են թողնում։ Քրիստինա Վարդանյանին Մերգելյանի պուրակի շինարարներն ասել են, իրենք տեղյակել չեն, որ ավական ու որոշմամբ պարտավոր են խնամել, պաշտպանել ու որոքել ծառերը։ Խոստացել են շտկել, բայց արդյոք հնարավոր է շտկել, պահել կարմիր գրքում գրանցված այս ծառերը։ Հիմա կարմիր գրքում գրանցված սոսին է, ուղիղ դիմաց ես, տեսնում եք ես բույսի արմատները, արմատների վնասված վիճակը, խնդրեմ տեսնում եք, հարթությունն էլ իջացրել են, ինչի հետևանքով ամբողջ արմատները այլանդակած վիճակում, հետո կասեն, որ ծառը կենսունակ չի և հատման ենթակա է անդամ։ Եթե հավատանք պարսպից դուրս փակցված պաստարին, Մերգելյանի պուրակը այսպիսի տեսք է ունենալու։ Պարսպից ներս նախագիծը, որով աշխատում են շինարարները, այլ բանի մասին է։ Բացի ճեմուղուց, բետոնե այլ բաներ են լինելու պուրակում։ Այսօր չկա ստորագրությունը։ Ո՞ր է քաղաքապետի ստորագրությունը, որով հաստատում է, որ տեղյակ է, թե ինչ է կառուցվում Մերգելյանի պուրակում։ Երևանի ավականու ընդդիմադիր անդամը հիշեցնում է, թե որն է Ավինյանի աշխատելու բանաձևը։ Ինչպես նրա քաղաքական առաջնորդն է ասում, իրենք թիվ 1 պատասխանատուն են, բայց ոչ մեղավորը։ Եթե վերջում պարզվի, որ Մերգելյանում նոր մեր են խախտվել, շինարարին մեղավոր կկարգեն կամ ինչ-որ մի ենթակայի։ Միշտ իշխանությունները եւ քաղաքային առավել եւս սովոր է բարդել ու ինչ-որ մեկի վրա եւ փորձել հետո ինչ-որ մանր մունր դուշտ ու գանքներով կոծկել, ընդհանրապես այսպիսի ուղակի զարհուրարել անտանելի եւ ուղակի արդեն ապրելու համար վտանգավոր իրավիճակ։ Մերգելյանցիներն ասում են, մի թեթև քամի ու տարածքում շնչելն ուղակի անտանելի է դառնում։ Հատկապես հաշվի առնելով տապը, որևէ կերպ անգամ շնչել հնարավոր չէ, մենք մտնում ենք տուն եւ ուղակի փակում ենք։ Իսկ շինարարները տեսախցիկից հեռու խոստովանում են, մի քանի անգամ բետոն են արել, հետո քանդել, որակի հարց չէ, ինչ որ պաշտոնյաներ օրը մեջ, ինչպես շինարարն է ասում, պրոյեկտ են փոխում։ Հոգնել են որոշողների չկողմնորոշված լինելուց, վերջին այցի ժամանակ էլ պահանջել են ճեմուղում մի հատվածը քանդել, ասել են. Ժամանակին դվին հյուրանոցից մերժված, ապամոնտաժված արձանը, լեռնային պար խմբականդակը Մերգելյանի այգում պետք է տեղադրվի։ Դժվար է հավատալ Երևանի իշխանության լավի մասին խոստումներին։ Նախկինում տնկված ծառերի մասին էլ ասում էին, պահելու են, շինարարության ժամանակ ապահով ցանկապատի մեջ են առնելու։ Եթե նկատի ունեցեք, անգամ ցանկապատից իրենց մնացել է այս շատ հուզական հատվածը։ Երևի ամբողջ այս ծառը մենք ցանկապատել ենք հենց սրանով։ Արփես Քեսյան, Նորա Շարբաթյան, Հայլուր։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Հայլուրն է, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։